Տիկին Գրիգորյան արդեն որոշել եք մասնակցել դուք արտահերթ խորհրդանականադրություններին եւ եթե այո որ ուժի հետ Քանի որ մեծ հաշվով արդեն պարզ է որ երկիրը գնում է արտահերթ խորհրդանական ընտրությունների այո ես եւս որոշում եմ կայացրել շարունակել իմ քաղաքական ուղին եւ այն շարունակելու եմ վերածնվող Հայաստան կուսակցության հետ Ինչու Վերածնվող Հայաստան կուսակցությունը ստեղծվել է իր հիմքում ունենալով Սյունիքը այն հետ պատերազմյա Հայաստանում ստեղծված կուսակցությունն է որ կարծում եմ ստեղծվել է անհրաժեշտաբար որովհետեւ գործողությունը համապատասխան ջանքեր եւ արդյունավետ գործողություններ չի իրականացրել եւ մեծ հաշվով անտարբերության է մատնել Սյունիքը եւ այս կուսակցությունը ստեղծվել է հենց Սյունիքում որի կորիզը նաեւ Սյունիքի համայնքապետերն են եւ հիմք ունի եւ նպատակ ունի որպեսզի առաջիկայում են վերածնելով հա այսպես ասած Սյունիքը այն տարածի ամբողջ Հայաստանով Ես կարծում եմ լավ աշխատանքի արդյունքում մենք լուրջ շանսեր կունենանք։ Իշխանությունները շարունակում են պնդել, որ այն ինչ կատարվեց Սյունիքում, դա ընդհանրապես մի խումբ, դե գիտեք ինչ որակներ են տալիս, իրենց գործողություններ են։ Կուսակցությունը, նորաստեղծ կուսակցությունը, այսպես հանրային լայն աջակցություն Սյունիքում ունի, բացի այն, որ այս համայնքապետեր են կուսակցության մեջ նախկին մարզպետեր, այդ հանրային աջակցությունը այսօր կա եւ ինչ աշխատանքներ եք անում Սյունիքում։ Եվ արդյոք կներեք եւ արդյոք միայն հետ Սյունիքի վրա եք շեշտադրում անելու ընտրություններում թե նաեւ բոլոր մարզերն են ընդգրկվելու վերածնվող բոլոր մարզերն եք վերածնելու այսպես Շատ լավ շատ լավ Քանի որ վերջից կամ հա այո կուսակցությունը ստեղծվել է Սյունիքում ստեղծվել է որովհետեւ Սյունիքում են ամենամեծ խնդիրները որ առաջացել են հետ պատերազմյան Հայաստանում բայց ես կարծում եմ որ այն վստահաբար կտարածվի ամբողջ Հայաստանում մենք իհարկե ունենք նաև առանձին անհատներ, կառույցներ, որոնց հետ համագործակցում ենք ամբողջ Հայաստանում, Հայաստանի բոլոր մարզերում։ Հետևաբար ես ձեզ վստահեցնում եմ, որ այո, վերածնվող Հայաստան կուսակցությունը ամուր ամրանալու է Հայաստանի բոլոր մարզերում եւ երկրում։ Մի րոպե, հա։ Ձեր գալով ձեր առաջին հարցին, քանի որ կորիզը հիմնականում կուսակցության համայնքապետերն են, ովքեր լեգիտիմ կերպով ընտրվել են իրենց քաղաքացիների կողմից եւ ովքեր տարիներ շարունակ կարողացել են իրենց գործով ապացուցել, որ ի վիճակի են շնացնել իրենց քաղաքները, իրենց համայնքները։ Ի վերջո ես նաեւ շատ ինձ ամուր եմ զգում այդ կուսակցությունում, որովհետեւ այնտեղ մարդիկ ոչ միայն խաղաղ պայմաններում, այլև պատերազմի ժամանակ են ցույց տվել, թե ովքեր են իրենք եւ թե ինչպես են սիրում իրենց երկիրը եւ ինչ նվիրվածություն ունեն իրենց երկրի նկատմամբ։ Մարդիկ, ովքեր այո պատերազմին են մասնակցել, վիրավորում են ստացել, ովքեր դեռևս չեն ապակիվում միջև վերջ, բայց այդ մարդկանց նկատմամբ այսօր քաղաքական հետապնդումներ են իրականացվում։ Ես կարծում եմ, որ վերածնվող Հայաստան կուսակցությունը ունի սատարում Սյունիքում, բայց չի սահմանափակվելու իհարկե իր գործունեությունը միայն Սյունիքում։ Տիկին Գրիգորյան, խոսա վերածնվող Հայաստանը դիմ ընտրությունների Քոչարյանի հետ։ Բոլորս էլ գիտենք։ Հնարավոր է դուք եք առաջինը։ Այո, կարծում եմ, երրորդը հաստատորեն դեռ խորհրդավոր հարգելի գործընկերներ, քանի որ վերջնական որոշում չկա, չի հայտարարվել, այս պահին կան կոնսուլտացիաներ եւ ես կարծում եմ առնվազն տարօրինակ է, որ նոման պնդում կարելի է անել, հա բոլորս գիտենք ով չի։ Առաջիկայում կարծում եմ կհայտարարվի, եթե վերջնական որոշման կան եւ վերջնական եզրահանգման կան, այդ ժամանակ կհայտարարվի եւ նոր հնարավորությունները ձեռնարկվի, խնդիր չէ, եթե տեսեք, այս փուլում դեռ չի հայտարարվել եւ վստահ պնդում անել հաստորեն չեն կարող։ Իհարկե չի կարելի։ Եվ ձեզ համար խնդիր չէ, որ այդ կուսակցությունը, որին դուք անդամագրվելու եք, չեք սпасել որոշմանը։ Դուք միանգամից անդամագրվել եք, այսքան չեք բացառել, որ այո, կարող եք ներ Քոչարյանի թիմում հայտնվել։ Տեսեք, ես այս կուսակցության մաս եմ կազմելու եւ այս կերպ եմ շարունակելու իմ քաղաքական ուղին։ Եթե կուսակցությունը հարմար գտնի, որ քաղաքական նպատակահարմարությունից ելնելով պետք է դաշինք կազմի, այսինքն մենք միասին համատեղ ենք որոշելու, շարունակենք քաղաքական ուղին առանձին, թե որևէ դաշինքի ցուցակում։ Դա առնվազն համամիտ է եկես փուլում, որ միացել եք։ Հիմա գնում եք կոնսուլտացիաներ, այսինքն հիմա ես ինչ անեմ, պնդում անեմ, որ դաշինք կա։ Լավ, պնդում չենք անում։ Ես այդեմ եզրակացություն Ավելի նույնիսկ այդ ցուցակը հենց մեր կուսակցության ցուցակը դեռ վերջնական չի, հետևաբար ես չեմ տա ինձ նման բնդումներ անել։ Լավ, այսինքն ձեզ համար խոչընդոտ չէ լինելով որ 2.5 տարի շարունակ եղել եք իշխանության ներկայացուցիչ, ամեն դեպս տենց է ընկալվել, դուք առաջադրվել եք ցուցակով, ներկայացրել եք հեղափոխությունը, այսպես ասենք, որը պայքարում էր նախկին իշխանությունների դեմ, այդ թվում Ռոբերտ Քոչարյանի դեմ, չմոռանանք որ առաջինը հենց Ռոբերտ Քոչարյանի դեմ էր հետապնդումները իրականացվում։ Ձեզ համար խոչընդոտ չէ հետագայում իդեթ գնալը։ Տեսեք, նախ քանի որ վերջնական չկա։ Հա, հասկացա։ Հա, այսինքն այս բոլոր հարցերը մենք կարող ենք քննարկել, եթե վերջնական որոշում լինի եւ
դրա մասին հայտարարություն լինի։ Դե դուք ստացում եք, դուք ուսակցությունից դուրս գաք, չէ՞, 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 եք համաձայն։ Այսօր մեր ուսակցության, տեսեք, այսօր մեր ուսակցության համագումարն է, մենք ուսակցության համագումարից հետո էլ նորից հանդիպումներ ունենալու ենք։ Կոնսուլտացիաներ լինելու են, վերջնական դեպքում ես հո էստեղ եմ լինելու ինձ։ Այդ բոլոր հայտարարություն արդեն անում են, չսպասելով քիմիան։ Այդ բոլոր հարցերը վստահաբար կարող եք տալ եւ այս այդ հարցերին կպատասխանեմ։ Ինչ վերաբերում է, ես քան հայլականներից չեք, որ կատեգորիկ ատում եք Քոչարին, տենց շատ հստակ դնեք։ Տեսեք, նոյեմբերի եկեք ես այս հարցին արագ պատասխանեմ, բայց վերադառնամ Վարդանի ինչացած հարցերին։ Նոյեմբերի առհասարակ ինձ համար անընդունելի են այդ բաժանարար գծերը, սևը, սպիտակը, նախկինը, ներկան, այս վերջերս էլ բարի ու չարու տենց բաժանարար գծեր են անցկացնում, ես նույնիսկ վախենում եմ, ենթադրել, թե հաջորդ էպիտետը որն է լինելու, որ այդ դիլետանտներ եւ ինտելեկտուալներ բարձրում է այդ, ես առաջ չգնամ, համենայն դեպս ես չի ուզենամ այդ բաժանարար գծերը նորից տեսնել, իսկ նոյեմբերի 9-ից հետո առհասարակ մեր հանրությունը չի կարող քննարկել նախկին ներկար, պետք է քննարկենք, թե ովքեր են այն մարդիկ, ովքեր կոմպետենտ են, ովքեր կարող են այս երկիրը այս վիճակից հանել։ Եվ վերջ, դա է այն միակ կրիտերիան, որով ես առաջնորդվում եմ։ Ձեր հարցադրումը կարծում եմ մի փոքր սխալ էր, Մաչիկ ջան, որտեղ դուք ասացիք, որ 2.5 տարի շարունակ դուք եղել եք այս քաղաքական ուժի անդամ։ Ես երբևէ կուսակցության անդամ չեմ եղել, քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ չեմ եղել, 18-ի ընտրություններին այո առաջադրվել եմ Սյունիքի մարզում, 18 թվականի դեկտեմբերի 9-ից հետո որևէ կապ չեմ ունեցել այս քաղաքական թիմի հետ։ Եվ այստեղ եմ հայտնվել, որովհետև սյունեցիները ինձ համապատասխան ձայներն են տվել եւ ես եկել եմ այստեղ։ Հետևաբար ինձ ասել, որ ես իմ քայլը կամ քաղաքացիական պայմանագիր կուսակցության մասը եղել եմ, այս թիմի անդամ եմ եղել, կարծում եմ, բայց հարաբերական եք, չէ՞, եղել եք։ Ես եղել եմ մարդ, ով կարծել է, որ այո, 18 թվականին այո, ստեղծվել էր իրավիճակ, որտեղ ես ուզում եի իմ ներդրումն ունենայի երկին ավելի լավը դարձնելու համար։ Տիկին Գրիգորյան, դուք եկաք Տիգրան Կարապետյանի տեղը, չէ՞, մեծամասնական ընտրված։ Տիգրան Կարապետյանը, որ Սյունիքից ընտրված պաշտոնավոր է, կարծես դաշտում չի երևում, իսկ հնարավոր է երևում է, ստատուսներ է գրում մեկ-մեկ, հա։ Հա, ես չեմ կարող նրա մեկնաբանել։ Հնարավոր է, որ ինքն էլ ինչ-որ ձևով հայտնվի Սյունիքի։ Հա, ներեցեք, ես չեմ կարող նրա փոխարեն պատասխան տալ, որքանով հետևում եմ ընդհանրապես մամուլում այդտեղ գտած նորություններին, կարող եմ ասել, որ չէ, առանցին ինչ-որ ուշկա, որ սա տարում է, բայց մեծ հաշվով նրա գործունեության մասին մեկնաբանություն տալը ոչ իմ գործն, ոչ էլ կարող եմ անել։ Միշտ հա, ամեն դեպքում մենք խոսեցինք սևեր, սպիտակներ, նախկիներ եւ այն այդ ատելության, քարոզչության մասին, ինչպես է ձեզ հաջողվել այդ, այսինքն փրկվել այդ ուղեղի լվացման աշխատանքներից, նախկիներին ատելության քարոզից եւ այլն եւ այլն, եւ ամեն դեպքում նրանք փորձում էին ձեր ճանապարհը փակել, որքանով մամուլներ գրում, ինչպես հաջողվեց գալ, որովհետեւ մինչեւ ձեր մանդատ վերցնելը արդեն տեղեկություններ կային, որ այդ դուք եք լինելու, եւ այո, եւ դուք դեմ եք իրենց վարած քաղաքականության, այսինքն ձեր թիվակիցների վարած քաղաքականությանը, եւ ինչ խոչընդոտներ եք հանդիպել, եթե կարելի է ուղղակի հանրայնացնենք այդ մասին։ Այո, Սյունիքն ինձ համար եւ առհասարակ Հայաստանը միգուցե պաթետիկ է հնչում, այնքան է չարչարկվել այս թեման, բայց ինձ համար դա է իրականը։ Այն նժարին, որտեղ դրված է Սյունիքի անվտանգությունը, Հայաստանը, Արցախը, մյուս նժարին չի կարող որևէ բան լինել, որ նրան հակակշռի։ Այսինքն ինձ չէին կարող վախեցնել, ինձ չէին կարող գայթակղել։ Ես իմ սկզբունքներին հավատարիմ եմ մնալու միշտ։ Եվ եթե այսօր, Սյունիքի անվտանգությունն ապահովելու համար, այն հույսի համար, որ մենք ի վերջո կարող ենք վերադարձնել այս պայն Ադրբեջանի կողմից օկուպացված Արցախի մեր հողերը, ես այդ ուղղությամբ եմ շարժվել։ Մնացածը նույնիսկ ձեր հարցադրման մեջ նորից այդ բաժանումը կա։ Ես չեմ ուզում։ Ես չեմ ուզում այսօր քաղաքական դաշտում լինի որևէ ուժ, որ կշարունակի այդ ատելության գեներացիան, կշարունակի իմ ու քո անել, յուրային օտարանել։ Չեմ ուզում, դա անթույլատրելի է։ Ի վերջո ներողություն թույլ տվեք ավարտել։ Հայաստանում եւ առհասարակ որևէ խնդիր չի կարող լուծվել, քանի դեռ չկա միասնականություն։ Միասնականությունը ձեռք է բերվում փոխադարձ հարգանքի վրա նախ եւ առաջ։ Ես առաջնորդվելու եմ այդ սկզբունքում, որտեղ էլ որ լինեմ։ Ինձ համար կան մարդիկ, ովքեր գործող իշխանության մաս են ասում, եւ կան գործողություններ, որոնք ես սխալ եմ համարում։ Առանց նրանց անձը թիրախավորելու, առանց նրանց պիտակավորելու, ես խոսել եմ նրանց գործունեության մասին, նրանց սխալների մասին եւ միայն։ Ի վերջո տարիներ շարունակ եւ նախորդ ընդդիմությունը եւ այս պայինը, որ դարձել է արդեն իշխանություն, վերցնում է առանձին անհատի եւ նրան փորձում է ոչնչացնել։
Այս վերջին մի քանի օրն էլ նման գրող կարելի ասել նաև իմ նկատմամբ է եղել։ Ինչ է ինձ ոչնչացնելով կամ հանրային հա տիրույթում այսպես ասած իմ կերպարը փորձելով արկաբեկել։ Ինչ է նրանք ճշմարտություն ունեն դրանով ոչնչացնելով։ Ճշմարտություն կա, չէ՞, որ մարդիկ բոլորն էլ տեսնում են։ Իսկ մնացած ամեն ինչի մասին կխոսենք հետագայում, ես նորից եմ ասում, նույնիսկ հարցադրումներով խնդրում եմ։ Փորձեք այնպես անել, որ այդ միասնականությունը ինչ որ կերպ ձևավորվի, նորից բաժանարակ գցեր չանցկացնել։ Ես սրա կողմից շանսը ինչպես է գնահատում։ Եվ ես գիտեմ, որ Վայոց Ձորում էլ կոնկրետ իմ հանդիպումներից եմ հասկացել, ես շատ եմ եղել այդ գյուղերում, Սյունիքի կուսակցության հանդեպ, այսինքն Սյունեցի այդ տղաների կուսակցության հանդեպ բավականին մեծ սպասումներ եւ աղջիկա հանդեպ բավական մեծ սպասումներ կան ձևավորված Վայոց Ձորում, անկախ Նիկոլ Փաշինյանի բեմադրած հանդիպումների տեսարաններից։ Ամեն դեպքում դուք ինչ եք կարծում, Քոչյանի շանսերը որքանով են մեծ։ Ես նման սոցիոլոգիական հարցումներ չեմ արել։ Իմ մասնավոր զրույցներում կարող եմ ասել, այո, մեր կուսակցության նկատմամբ կա որոշակի աջակցություն, այդ աջակցությունը գնալով ես վստահ եմ մեր հետևողական քայլերի եւ աշխատանքի արդյունքում մեծանալու է։ Մնացած որևէ բանի մասով չեմ կարող մեկնաբանություն անել, հետագան ցույց կտա։ Շնորհակալություն։